Կանեփ կակաչ 2020 համալիր օպերատիվ կանխարգել ինչ միջոցառման շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները օգոստոսի 18-ից 19-ը հայտնաբերել եւ այրելով ոչնչացրել են 3 տոննա 8 կիլոգրամ կանեփի վայրի աճած զանգված։ Բացի այդ, տնամերձ ու թողամասից հայտնաբերվել եւ արգրավվել է կանեփի 313 բույս։ Միջոցառման շրջանակներում ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում ապորինի թմրաշրջանառությունից արգրավվել է 13 գրամից ավելի մարիխուանա և սպայս։ Համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։